Բարևձեզ, ես գտնվում եմ Բժշկանուշ Ալյանի մոտ։ Ես բերել եմ ինձ հետ Glam Glow ապրանքանիշի 4 բեսսելերները, որ այսօր փորձենք երկուսով տեստավորել եւ տեսնենք ինչ արդյունք ունենալու։ Գնացինք եւ այսպիսով սկսենք։ Կրկին ասեմ, որ Բժշկալուան են եզակի մասնագետներից է, ու ես արդեն տարիներ է վստահում եմ իմ աշկի խնամքը։ Սկսում ենք առաջին մասկայից, որը որ կոչվում է 7 մոտ, սև տուփի մեջ է, ինքը ամենը 10 րոպեվա ընթացքում ունենում եք ամբողջությամբ նորացված մաշկ, սինթեզավորում է նոր կոլագեն, շերտազատվում է ամբողջությամբ, կոլագենի քանակը այն չափն է արտադրվում, որը որ բավարար է 3 օրվա համար։ Դե ինչ, այս մասկան պետք է մնա մաշկի վրա 10-ից 15 րոպե, որից 5-ից 7 րոպեն պետք է ինտենսիվ մերսել մաշկը խոնավեցնելով։ Նախ հիանալի հոտ ունի, մասկայի լավագրության մեջ կան բազիլիկ, դիլիմերներ եւ շատ ու շատ օգտակար միկրոէլեմենտներ։ Հիմա կտեսնանք ինչ արդյունք կունենա։ Եթե նույնիսկ ժամին չեք հետևել պրոցեդուրայի ընթացքում եւ որ տեսնում եք արդեն մասկան չորացել է, հանգիստ կարող եք լվանալ։ Քայլ առաջինը ավարտված է, ինչպես տեսնում եք, արդյունքը հիանալի է 7 մոդից հետո, եւ ես միանշանակ ձեզ խորհուրդ կտամ ինքներդ փորձեք։ Արդյունքը հրաշալի է, նման կարգի լվացող միջոցները, սկրաբերը, հա, իրենք առհասարակ ունենում են ավելի մաշկը ձգող, դիսկոմֆորտ առաջացնող հատկություն, այս նյութից 7 մոդից հետո ձգող եւ դիսկոմֆորտի երևույթը չառաջացա։ Քայլ երկրորդ դա սուպեր մուդն է, որը որ ըստ իրաբաղադրության մեզ խոսք է տալիս, որ ամբողջությամբ կնեղացնի ծակոտիները, վերջնականապես կախտազատի, կփակի լայնացած ծակոտիները եւ կպատրաստի մաշկը հետագա մյուս քայլերին։ Որ անկեղծ լինեմ, սուպեր մուդի արդյունքները ուղղակի շլացնող է, որովհետեւ նախ մաշկիս հպվում եմ եւ զգում եմ նորացնի, թավշյա մաշկ եմ զգում։ Եվ դրա հետ մեկտեղ մոտիկից որ նայեցի, ապշեցնող մաքրություն է մաշկիս։ Բուժիչ ցեխը, որը որ սուպեր մուդն էր իրանից ներկայացնում, ֆանտաստիկ էֆեկտ տվեց։ Անցնում ենք երրորդ դիմակին։ Երրորդը լինելու է Gravity Mood մանուշակագույնը, որը որ խոսք է տալիս միանգամից սալ ձգված, թարմացված, նորացված, սնուցված մաշկի էֆեկտ, որը որ կարծում եմ շատ հարմար կլինի, եթե դուք նախապես ժամանակ չեք ունեցել այցելել կոսմետոլոգի կաբինետ եւ ունեք ինչ որ հատուկ առիթ, որտեղ պետք ուզում եք շլացնել ձեր գեղեցիկ մաշկի տեսքով, ուղղակի այս քսուկն եք գործածում եւ այնուհետեւ կարծում եմ էֆեկտը չի թողնի իրան սпасել։ Անցավ, չէ՞, մոտ 25 րոպե, 30 րոպե։ Դիմակը խնամքով Անուշը փոխում է մաշկիցը։ Հիշեցնեմ, որ սա Glam Glow ապրանքանիշի դիմակն է։ Ալ երեխեք ուշադիր կլինեք, որ ձեր մազերին չքսեք։ Պետք է որ շատ ձգված, ֆիքսված, սնդուսափայլ խնամված տեսք ունենա մաշկս։ Մասկայի ավելորդ մասնիկները կարելի հեռացնել ուղղակի պարշտերով։ Glam Glow, ուզում եմ ձեզ հետ կիսվել Glam Glow-ի յուրահատկությունների մասին, որոնք որ ես մի փոքր ուսումնասիրեցի, մինչև որ գործացեցի իմ դեմքին։ Յուրահատկությունը նրանում է, որ դուք կարող եք անել ինքներդ ձեր միքսը։ Այսինքն գնում եք խանութ, ստենդի վրայից ընտրում եք ձեր մաշկի տեսակի համար նախատեսված տվյալ դիմակները, և դիմակները կարող եք միքսել իրար հետ, ոչ թե մեկը մյուսի վրա քսելով, այլ լոկալ, օրինակ T հատվածի վրա գործածել մեկ այլ դիմակ, այտերի հատվածում օգտագործել խոնավեցում, վզի հատվածում, ինչ որ ես օգտագործեցի քիչ առաջ, կարող եք ինքներդ ձեր ունիկալ եւ յուրահատուկ միքսերը ստեղծել եւ ինքներդ էքսպերիմենտներ անել տան պայմաններում։ Նաև ուզում եմ ձեզ բոլորիդ ասել, սրա այդ մեկտեղ չենք մոռանում, որ սա չի փոխարինում պրոֆեսիոնալ դիմահարդարի մոտ գնալու այցերը։ Մեր պրոֆեսիոնալ դիմահարդարը մեզ կարող է ապահովել լրիվ այլ մոտեցումներ, իսկ Glam Glow-ը ապրանքանիշը թույլ է տալիս մեզ տան պայմաններում ստանալ շատ խնամված եւ գեղեցիկ մաշկ։ Եվ վերջին 4-րդ էտապը, որը ես ընտրել եմ հատուկ իմ մաշկի համար, դա Thirsty Mood դիմակն է, որը որ ապահովելու է էքստրա խոնավեցում իմ մաշկի համար։
առանց դրա ես չէի կարող ուղարկել ավարտել այսօրվա իմ այցը Ժշկալոյանի մոտ, այս դիմակը ապահովելու է էքստրա խոնավեցում, փայլ, եւ քանի որ ես չեմ սիրում տոնային քսուկը եւ մաշկի վրա երևում է, դիմակի շնորհիվ լինելու է այնպես, որ ես կարողանամ օգտագործել մինիմում հատկացված չափաբաժին տոնային քսուկի։ Իհարկե միշտ չի որ հնարավոր է, որ ես գամ վայելեմ քո ձեռքերի խնամքը եւ հոգատարությունը քո մատիկների, բայց այնուամենայնիվ կարծում եմ, որ ես իրան արագ-արագ կսեմ իմ մաշկին եւ վազվզեմ, չէ՞, գործերով, չի խանգարի, չէ՞։ Այո, բնականաբար, իհարկե, ոչ։ Բացատրության մեջ ասվում է, որ կարող ենք որպես ինտենսիվ խնամք պահել մինչեւ 30 րոպե, որպես արագ խնամք 10-15 րոպե։ Եվ այսպիսով ես այսօր վայելեցի Glam Glow դիմակների աշխատանքի արդյունքը, որով անկեղծ ասեմ հիացած եմ եւ վստահ եմ, ավելի քան վստահ եմ, որ իրենք անպայման իմ անձնական խնամքի պարագաներում իրենց տեղը ուրույն կգտնեն։ Ուզում եմ անպայման, որ դուք ինքներդ փորձեք եւ կիսվեք ինձ հետ ձեր մեկնաբանություններում, անհամբեր կսպասեմ։ Եվս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել Բժշկալոյանին ինձ հյուրընկալելու համար, միասին կազմակերպելու համար տեստավորումը, ձեր կարծիքներ եմ ուզում լսել։ Ես շատ ուրախ եմ հյուրընկալելու, միշտ սիրով, մեծագույն սիրով, եւ շատ ուրախ եմ այսօր մեր անցկացրած այս պրոցեդուրայի համար, որովհետեւ ես ինքս մեծագույն հաճույք ստացա եւ մշտապես սիրով եմ աշխատում քեզ հետ, Նանուշ ջան, որովհետեւ նման ես իրոք ստանում եմ միայն դրական լիցքեր։ Շնորհակալ եմ եւ սպասում եմ ձեր մեկնաբանություններին կոմենտներում։ Շնորհակալություն։ Այո։ Ջո։